Շնորհակալություն տղաներին, հաջորդ հետաքրքիր իրավիճակը որտեղում ներկայացեմ, պատկերացեք պապարացին նկարները բերում իս խմբագրություն, որտեղ եթե նկարները լինում են շատ սկանդալային, նրանք տպագրում են։ Եվ այսպես դիմավորեք երիտասարդ վիտամիններին։ Բարև ձեզ, կարելի է զանգել եք դուք ինձ։ Հա, պապարացի եք։ Այո, պապարացի եք։ Եկեք, եկեք, նստեք, խնդրեմ։ Ուրեմն մենք կայք ենք, սկանդալային նկարներ ենք տենց մեր կայքում մտցնում, ասենք աստղերը տարբեր տեսակի սկանդալային վիճակներում, ամեն ինչ կա մեզ մոտ ու գնում ենք այդ նկարները, մի խոսքով աստղերին գցում ենք կայքի մեջ ու ասենք այդ նկարները ուզում ենք տեղադրենք, հիմա եթե դուք ունեք տենց նկարներ, կարանք ձեր հետ համագործենք։ Այո, ես այն մարդ եմ ու ման եք եկել, ես ունեմ լիքը սկանդալային նկարներ ու մի անգամից ձեզ ցույց կտամ։ Հիմա կան ձեր մոտ։ Այո, ուրեմն առաջին սկանդալային նկարը Միշան, նայեք։ Հա։ Միշան նայումա, որ մարդ չգա։ Ահա։ Դա չէ՞ որ սկանդալային է։ Միշան նայումա, որ մարդ չգա։ Պարզ է, չէ՞խի։ Ու տենց ես իրա հետևից ընկերեմ, լիքը ման եմ եկի ու էլի նայեք, ստել են այն Միշան, որ մարդ չգա։ Սենց շատ ման եկա իր հետևից, ջոգել էր, որ նկարում եմ, ստե Յանի կոշիկն ա կոշկում, բայց ելի նայում էր, որ մարդ չկա, ժողում եք, ինձ սկանդալային նկարներ եմ անում։ Հա, չէ, լավնա, դուրս եկա։ Ուրեմն անցնեմ հաջորդ սկանդալային նկարին, Սոնա Շահագելյանը։ Նայեք, Սոնա Շահագելյանը Նովայա Վալնա մրցանակով գնում է ջրի։ Ինչս խոսում ես, կարա Նովայա Վալնա մրցանակով գնա ջրի։ Նայում ենք հաջորդ նկարը, նայեք, գնացել է ջուրը բերել է հերիք չի, մի հատ էլ հիմա խմում է։ Հա։ Իսկ ուրիշ, լավ, դուրս գալիս է, հա։ Սկանդալային կա Ֆելիքս Խաչատրյանը, նայեք, ծուր ձուկա ծախում։ Լավնա, ուրիշ։ Հաջորդ նկարը Նարեկ Բավյանն է, իրան դրել է Justin Timberlake-ի տեղը։ Շատ շատ է դրել իրան։ Շատ սկանդալային է, Ձիմա Բիլանն է։ Ինչ, Ձիմա Բիլանն է, ստե ինչն է սկանդալային։ Իրան դրել է Հայկ Կասպրովի տեղը։ Հա, Հայկ, էսի հաստատ առնում եմ, որտեվ սրա Անդրեյովը ունեի, Հայկ Կասպրովն է կվերցնեմ, կոմպլեկտ կլինի, էլի ուրիշ։ Ուրեմն ես մի հատ բան կա, ես պարզել եմ, որ Հայկոյի գործերը լավ չի։ Ու ինքը տենց առևտրով է զբաղվում ու տենց յարմրկում հասել եմ սկանդալային ֆոտոներ անում։ Խոսում ես, կարա Հայկոն առևտրով զբաղվի, այն է յարմրկում։ Նայեք։ Նայ, Հայկոն ստացում է սենց կուրտ կա, ցելի յարմրկով մանգաս չես գտնի։ Ահա։ Մյուս տեղ ասում է սենց կոստյում, ապեր քոհակով չես ճարի այս յարմրկում։ Այն մյուս նկարում ասում է այ սենց ակնոց Հայաստանում մենակ ես եմ բերում։ Հա, լավնա, դուրս եկավ, ես հետը Հայկոն սախկը առնեմ ես փաթեթով, իսկ ուրիշ։ Հաջորդ սկանդալային նկարը Ուիդ Ավետ Բարսեղյան։ Նայեք, Ավետ Բարսեղյանը մտել է Լիլիպուտերի ռեստորան ու ասում է մի հատ հաշիվը։ Գնես։ Սրանից հետո ռեսկի կպտում ենք ամերիկան սկանդալներին։ Նայեք, Ջասթին Բիբերի քերին։ Ես էլ լավ, ես էլ հաստատ կառնեմ ամերիկանսկի, ուրիշ։ Ուրիշ դու ասա։ Չէ, այդ չեմ ասում, ասեմ ուրիշ ի՞նչ նկար։ Ահա, ուրիշ, ուրիշ նկար։ Ուրիշ նկարներ։ Ուրիշ նայեք, ուրեմն էլի սկանդալային նկար, ահա որ։ Ի՞նչն է ստե սկանդալային, Մայքլ Ջեքսոնն է։ Ահա, երեք եմ նկարը Թումանյանի վրա։ Պապայի արև։ Ուրիշ, ուրիշ նկարներ կան։ Ուրիշ սկանդալային Ֆիլիպ Կիրկորով։ Նա կարաս ասես, թե ի՞նչն է սկանդալային։ Սկանդալային չգիտեմ ի՞նչն է, բայց որ ես հիմա ասենց հիմա ժեստեր սիրում անել, այդ հաստատ։ Ջես, կարնեի պրոստը Ֆիլիպա, էլի մի քիչ գիտես։ Մյուս նկարը սկանդալային Բրեդ Պիտ։ Նա ես քեզ հարց եմ տալի, ուր աստե Բրեդ Պիտը։ Այ նկարի իմաստը կանեմ դրանում։ Ուր աստե Բրեդ Պիտը։ Ջոկը մեզ ինչ եմ ասում։ Սկականից դուրս գալիս արդեն քո ուրիշ։ Հաջորդ նկար էլի Արտա Սամանյան, Սերժ Թանկյանը առաջի դասարանում։
Ուպրիտոմ Դարտանյանի դասեկականից է։ Շատ լավ, ես էլ եմ հաստատում։ Ու իր խմբից էլի սկանդալային նկար ունեմ, ահավոր սկանդալային System of a Down-ից։ Իրանք ռոք են երգում, 6-8-ին միշտ քննադատում են, ասում են Քյաբաբա, բայց թաքնված Քյաբաբի ռեկլամ են անում, այ։ Ա, ես էլ դուրս եկավ ու իսկական էս էր, չէ, դուրս եկավ խո սաղ նկարները, հետաքրքիր ես աշխատում, պրոստը մետ հարց ունեմ քեզ, ասենք ես սաղ որ նկարում ես ենս թույն լավ, ոնց ես կարում նկարես? Այս, ապեր կարչ կասեմ, Photoshop ծանվը, Միտամին